Таурема, Нархози, Шенка. Погодите, не мешайте. Урема консерватория. Консерватория и Кохков политехникна. Хето галиса Брешкакан институт. Хето галисер Зовет. Хето галисер Хамасаран. Ев физкульт институт. Асинка нет апели коммунистнера. Болор вна гаварнера. Гна хатумен. Ев болор мег тех. Эн жамана Геревана авартуме ресурва Абовяни Бураков. Ев дра хамаре кочумер. Плани глух. Асинка нет сеган ивра. Пратет. Плана кагаки. Амена верче дайер. Ев да каруцвет эт академиакан кагак. Հիմա հարց եմ ուզում տամ, այս փողոցից եկած եւ ոչ մի բանի չտիրապետող խավին, խմբակին, չեմ ուզում վիրավորական բառեր ասեմ, ինչ նոր մի բան են Բորինում, որպեսի նոր ակադեմիական քաղաք կառուցեն, երբ որ մենք մեր հրաշալի ճարտարապետներ Ալեքսանդր Թամանյան, նրա տղա Գևորգ Թամանյան, Սայատնովայի դպրոցի ինքնա իդեպարել, Մաշտոց, ով արե Մարգրիգորյան, այսինքն այդ պատվավոր ճարտարապետական, ես արդեն շինությունների մասին եմ խոսում, ամբողջ մեր քաղաքը մի հատ ուղակի զարթ էր, որ բոլոր հյուրերը, որ գալիս էին, հիանում էին, թե սա ինչ քաղաք է, Տուֆակերտ գեղեցիկ քաղաք, եւ սրանք եկել են հենց այդ շենքերը, որոնք մեր զարթն են եղել, բռնազավթում են Բարիբունի մաստով։ Իսկ ինչ ամորացանք, թե Մարքսի փողոցի վրա, որը հիմա Մոսես Խորենացու, ընդեղ ինչ էր կատարվում, դարձյալ չէ վերցրեցին այդ շենքերը։ Այսինքն ամենիչ արվում է, որպեսի ես չգիտեմ, ըստ օդուն կախված լուրերի, թուրքերը գան եւ ըստեղ հյուրանոցներ սարքեն մեր քաղաքի կենտրոնում, սա է մեր ցավը, ու մենք էստեղ ենք հենց այդ նպատակով, որ թույլ չենք տա, որ Աստծո լեզու երաշխության մայր տաճարը, սա տաճարը, սա միայն կոնսերվատորիա չի, դառնա ինչ-որ մի հատ թուրքի սեփականություն, ինչ-որ մի ֆեոդալի քմահաճությամբ։ Спасибо.